մենք կառավարությունը չենք ներկայաց, բուժնակատիում եք որ հաշվարկներ։ Ոչ համովեր հնարավորի չեց մեզ սակայն։ Անապահով ընտանիքների համար։ Ես նոր պատասխանեցի այդ հարցին, ասացի, որ հիմա մենք ռիսկերն ենք գնահատում, որպեսզի հետագայում կարողանանք անվտանգությունը ապահովելով, այդ էներգետիկ համակարգի ուսալիությունը ապահովելով անդրադառնանք նաև էլեկտրոէներգիայի ցակագների վերանայմանը։ Այս ժամկետ կարող եք ասել, որքան կքննարկեք դա։ Ուղղակի մարդները որքան կտևեն։ Գիտեք, որովհետև դուք ասում եք, որ նպաստառունները հենց ուրիշի մեկից են կարելի, եթե սկանցիկի ուրիշի մեկից։ Ես հենց նոր այդ հարցին էի պատասխանում, դուք ուշ եք միացել։ Ես կրկնեմ նորից նույն ասածս, մենք ունենք բավականին շատ ռիսկեր, այս տարվա համար ռիսկեր, ատոմակայան Երևանի ջեք, տարվա վերջին գազի գնի վերանայում, դրամ դոլար արտադրության փոխհարաբերություններ, այդ բոլորը ռիսկեր են։ Այդ ռիսկերը, երբ որ մենք գնահատենք, քույքագրում կատարենք, նոր այդ ժամանակ մենք կարող ենք խոսել էլեկտրոէներգիայի ցակագնի վերանայման մասին, բայց ելի եմ ասում, դա էներգետիկ ենթակառուցվածքների բնական պաշարների նախարարության լիազորությունների շրջանակից դուրս է։ Մենք ընդամենը 1 ամիս, 2 ամիս, թե մինչև արշուն։ Մեր քննարկումներից ոչ մի բան կախված չէ։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի լիազորությունների շրջանակներում օրենքի սահմաններում 6 ամսվա ընթացքում իրենք մեկա պետք է վերանայեն ցակագինը իրենց լիազորությունների սահմաններում։ Աննախարար Ռուսաստանի հետ գազի գնի բանակցությունների շուրջ հնարավոր է միուս շաբաթ Փաշինյանը հանդիպելու է Պուտինի հետ Մոսկվայում, տեղյակ եք, որ հա ֆուտբոլի առաջնության բացման այդ առողջությանը ներկայանելու տեղյակ եք, օրակարգում կա բանակցություններ գազի հետ կապված, ոչ այս պահին ոչ։